Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Անցյալ կիրակի աշխարհի բոլոր հայ եկեղեցիները ավետեցին Քրիստոսի հարությունը, դրանց թվում նաև Նյու Յորքի Սուրբ Վարդան մարտաճարը։ Այժմ սիրով ձեր ուշադրությանը ներկայացնում մեր պատրաստած ակնարկը այդ մասին։ Անցյալ կիրակի Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնի զանգերը հնչեցին աշխարհի բոլոր եկեղեցիներում, ինչպես նաև Նյու Յորքի Սուրբ Վարդան մարտաճարի կամարների տակ, ուր պատարակը տեղի ունեցավ ձեռամբ սրբազան հայր, բարձրաշնոր տեր-խաժակ արքեպիսկոպոս Բարսամյանի։ Հիսուսի հարությունը ամենապայծառ հոգևոր տոնն է հավատացյալ քրիստոնյաների և հայ ժողովրդի համար, որն իր դարավոր պատմության մեջ մարտնչել է հավատքի համար, նույնիսկ կյանքի և մահվան շեմին ապավինել իր հավատքին և իր հույսի աղոթքը բարձրացրել առաստված։ Մեր ժողովուրդը երբեք ու երբեք չի վարանել իր հավատքի մեջ։ Վկա այսօր հայ հավատացյալներով լեցուն Սուրբ Վարդան մարտաճարը, ուր հայ հոգեթով պատարակը հնչում էր ղեկավարությամբ մայստրո Խորեն Մեխանիջյանի։ Քրիստոսի հրաշափառ հարությունը հայ առաքելական եկեղեցվո հնագույն և գլխավոր 5 տաղավար տոներից մեկն է։ Այն տոնվում է որպես զատիկ, որովհետև Քրիստոսն է հավիտենական զոհը և կամ պատարակը, որի միջոցով մարդարարածը թողություն է ստանում իր մեղքերի համար։ Պողոս առաքյալը Հիսուսին կոչել է զատիկ, ասելով, «Քանզի Քրիստոս մեր զատիկը մորթվեց»։ Ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես Քրիստոսի հարության տոնի պատգամը հղեց սրբազան հայրը։ Այս տարի ապրիլ 23-ին Մայր աթոռ Սուրբ Էջմիածնա մեջ համայն Հայաստանի այս առաքելական եկեղեցին համախմբված ցեղասպանության մեր նահատակները պիտի սրբեր գոչեն, պիտի սրբաթասվին, և մեր նահատակներու սրբաթասումով անոնք մեր ցեղասպանության նահատակները, որոնք հանուն Քրիստոսի, հանուն իրեց իկնության և հայրենիքին նահատակվեցան, արժանի պիտի ըլլան հավիտենական կյանքի երկնքի արքայության, անոնք այլևս հրեշտակներու պես, հրեշտակներու գողքին, մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ միատեղ երկնքի մեջ պիտի շարունակեն փարապանել Աստուծո զորությունը։ Սիրելիներ, այսօր ալ մեր ժողովուրդը տարաբանքեն, խաչեն, ցեղասպանութենեն ետք, հաղթած է աշխարին։ Ահա վասիկ այս առավոտ, այս Սուրբ Վարդան մարտաճարի մեջ, երբ մենք կլսենք երախաներու ձայնը, պատարակի ընթացքին ես լսեցի մանուկներու լացի ձայնը, այդ ձայնը, ահա վասիկ կլսեք, այդ ձայնը ուրախության ձայն է, հաղթանակի ձայն է, այդ ձայնը մեր ժողովրդի կյանքի ձայն է, այդ երախաներու ձայնը, որ մենք այսօր կլսենք, ձայնն է զավակներուն, թորներուն, ձորներուն, այն սերունդին, որոնք 1915-ի ցեղասպանության ճանապարհ են անցան, և սակայն այդ դարաբանքի ցավի մեջ իրենց հավատքը չգործընծուցին։ Սուրբ պատարակի ամենահոգեթով մասը հաղորդությունն է, որի խորհուրդը Հիսուսի կողմից է սահմանվել։ Հաղորդության ճաշակումով քրիստոնյան հաղորդակցվում է Աստծո հետ։ Այս խորհուրդը միավորում է նույն մարմնից ճաշակվող հավատացյալներին։ Աստծո միածին որդին պատարակվում, զոհաբերում է իր մարմինը իգավություն և թողություն մերած։ Ես եմ կենդանի հացը երկնքից իջած, եթե մեկը այս հացից ճաշակի, հավիտյան կապրի, և այդ հացը իմ մարմինն է, որ ես տալիս եմ, որ աշխարհը կյանք ունենա։ Ինչպես հայրս, որ ինձ է ուղարկել, ապրում է, ես էլ ապրում եմ իմ հոր միջոցով, և ով ճաշակում է իմ մարմնից, նա էլ ապրում է իմ միջոցով։ Սուրբ պատարակից հետո եկեղեցվո հրապարակում հավաքված հավատացյալները ականատես եղան 12 աղավնիների ճախրանքին, խորհրդանշող 12 առաքյալները, որ աշխարհով մեկ Քրիստոսի հարության լուրը ավետեցին։ Այս տարվա հարության ավետիսի կնքահայրն էր Միացյալ ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Զոհրաբ Նացականյանը։ Սուրբ պատարակից հետո Գավուկչյան սրահում տեղի ունեցավ տնօրեն ներքի արարողություն։ Այս մայր տաճարը հայ հավատացյալներով ժողովրդի համար իր սուրբ օջախն է, որտեղից օրհնությունը գնում է ամեն մի հայ օջախին։
հավատքով ու բարությամբ լցնելով մեր ժողովրդի սրտերը։ Սուրբ հարությանը նվիրված ճաշկերույթին առանձնակի իմաստ տվեց Բոստոնից ժամանած զանգակներ մանկական խումբը Հասմիկ Քոջոյանի ղեկավարությամբ։ Ամեն տարի այս հոգևոր տոներին մեր ժողովուրդը հավաքվում է Սուրբ Վարդան մայր տաճարի կամարների ներքո մեծ ու փոքրով, ծեր ու երեխայով և կարծես մի մեծ ընտանիքի անդամներ միմյանց ավետելով Քրիստոսի հարության տոնը, Քրիստոս հարյավի մեռելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի։